Այսօր պատրաստելու եմ լոռվա չուչխել, չէ, սուջուխ, որ ոչ մեկդ էլ չնեղանաք, պատրաստելու եմ քաղցր շարոց։ Դրա համար մեզ հարկավոր է չորացրած կակալ, չէ, ընկույզ, խաղողի մզվածք, օսլա ու շաքարավազ։ Դե ինչ, անցանք գործի։ Խաղողի մզվածքին ավելացնում եմ 200 գրամ օսլա։ Ավելացնում եմ 300 գրամ շաքարավազ։ Այնքան ենք խառնում, մինչև թանձրանա։ Մեր թանձրուկը պատրաստ է։ Առաջին չուչխելը պատրաստ է։ Կախում ենք չորանա։ Դե ինչ, մեր քաղցր շարոցը պատրաստ է, իսկ համտեսումը կտեսնեք հաջորդ ռիլում։